համապատասխան օրենք դրական ակտեր են մշակվում, մասնավորապես պրոբացիայի ծառայության մասին օրենքն է մշակվում եւ անհրաժեշտ են թող օրենք դրական ակտերը։ Պարոն Քմեն, ի՞նչ վիճահարույց կետեր կան, որ չեք կարողանում համաձայնության գալ։ Ասեմ, որ բոլորովին նոր համակարգ է ներդրվում, որը որ փոխարինելու է գործող շատ քրեական արդարադատության ոլորտում գործող շատ մեխանիզմներ։ Մասնավորապես նախատեսվում է, որ այսուհետ այլընտրանքային խափանման միջոցները եւ այլընտրանքային պարժատեսակները իրականացնի համապատասխան պրոբացիայի ծառայությունը։ Այս ծառայությունը մեզ համար է նոր, բայց բազմաթիվ երկրներում եվրոպական ներդրվել է շատ վաղուց, նաեւ նախկին խորհրդային պետություններում նույնպես այդ ծառայությունը ներդրվել է մի շարք երկրներում, այդ թվում ներդրվել մեր հարևան Վրաստանում, մեր Բալթյան երկրներում, Ռուսաստանն ու Ուկրաինան այդ աշխատանքները կատարում են, բայց այդուհանդերձ ուզում եմ ասել, որ բազմաթիվ հարցեր են քննարկվել, սկսած պրոբացիայի ծառայության կողմից տրվող ապագայում տրվող եզրակացությունների խափանմամիջոցների վերաբերյալ եզրակացությունների, ինչու՞ չէ նաև պատժի վերաբերյալ տրվող եզրակացությունների արժանավատության, այդ ծառայության կադրային ներուժի, անհրաժեշտ կադրային ներուժի ապահովման հետ կապված, բայց բոլոր հարցերին արդեն գրեթե նախարարությունը համապատասխան պարզաբանումներ է տվել եւ պարզաբանումները հիմնված են ոչ միայն մեր գիտելիքների եւ մեր մշակումների վրա, այլ նաեւ մեր միջազգային փորձագետների կարծիքի հիման վրա եւ լավագույն միջազգային փորձի, որը ներկայացված է հայեցակարգում։ Պարոն Քրմեան, մի քանի վիճակագրական բան էլի ճշտենք, երբ է պատրաստվում սա ներդրվել, քանի տոկոսի վրա կանդրադառնահա կալանավորների կամ պատիժկրողների եւ որքան գումար է նախատեսվում ծախսել, ով է այդ գումարը տալու։ Ասեմ, որ ծառայությունը նախատեսվում է ստեղծել մինչև 2016 թվականի սկիզբը, մենք հուսով ենք, որ 16 թվականի սկզբից ծառայությունը ամբողջությամբ կգործի։ Ծառայությունը ներդրվելու է փուլային սկզբունքով, առաջին փուլում, այդ ստեղծման փուլում մենք ավելի քիչ լիազորություններով ենք օգտվելու ծառայությանը, բայց հայեցակարգով ամրագրված է, որ հաջորդ փուլը նախատեսված է 17 թվականին քննարկել եւ 17 թվականի որոշում ընդունել ծառայության հետագա գործառույթների վերաբերյալ։ Հուսով ենք, որ մենք օրենսդրական ակտերը ավարտենք ամառվա ընթացքում եւ աշնանային նստաշրջանի կընդունվի այդ օրենքները։ Վիճակագրական տվյալները ասեն, որ նախնական հաշվարկներով, գիտեք, մենք ներկայումս գրակատարողական հիմնարկներում ունենք շուրջ 4000-ից մի քիչ փոքր ավելի մարդ, որոնցից շուրջ 3000-ը դատապարտյալներ են, 1000-ից մի փոքր ավել այնտեղ են, որովհետև նրանց նկատմամբ կալանք են տրվել որպես խափանման միջոց։ Հիմնականում մենք նախատեսում ենք, որ ոչ մեծ և միջին ծանության հանցանք կատարած անձանց 2/3-ը պրոբացիայի ծառայության շահառուներ կդառնա, մոտավորապես քանի հոգի, մոտավորապես 500-600 հոգի, եւ բացի դրանից այն բոլոր անձինք, որոնք պայմանական վաղակետ ազատման շահառու կրն, այսինքն պայմանական վաղակետ կազատվեն եւ հսկողության տակ կլինեն, կամ որոնց նկատմամբ պարտիժը պայմանականորեն չի կիրառվի կամ կհետաձգվի եւ նույնպես այս ծառայության հսկողության տակ կլինեն, առաջի փուլում շուրջ 1300 հոգի այս ծառայության շահառուները կլինեն առաջի 1-1.5 տարվա ընթացքում։ Վիճակագրական տվյալներ ասեմ, որ մոտավորապես ծառայության ներդրման տարեկան ծառայության գործունեության արժեքը կլինի շուրջ 600 միլիոն դրամ, առաջին տարում շուրջ 240 միլիոն նախատեսվում է ծառայության գործակման համար, այսինքն գրասենյակային գույք, համակարգիչեր եւ սարքեր, որպեսզի այդ ծառայությունը տեղակայվի եւ աշխատի, բայց այդուհանդերձ դա այս ծառայության ներդրումը շատ շահավետ կլինի նաեւ պետական բյուջեի համար։